1927 թվի մայիսի վերջին Հայաստանի սիմֆոնիկ նվագախումբը Ալեքսանդր Սպենդիարյանի ղեկավարությամբ հանդես եկավ Լենինականում։ Առաջին համերգը տրվեց դրամատիկական թատրոնի շենքում։ Առաջին բաժնում կատարվեց Բեթհովենի հերոսական 3-րդ սիմֆոնիան։ Երկրորդ բաժինը ամբողջությամբ նվիրված էր Սպենդիարյանի ստեղծագործություններին։ Համերգի վերջում կոմպոզիտորը դիմեց ներկաներին։ Պարտքս եմ համարում հայտարարել, որ աղջիկների պարի համար ես օգտագործել եմ Ռոմանոս Մելիքյանի մշակած «Արի մանան արի» ժողովրդական քաղցրահնչյուն մեղեդին, իսկ պարսկական քայլերքի համար օգտվել եմ շատ հարգելի ավակ ընկերոջս Նիկողայոս Ֆադեևիչ Տիգրանյանի հայտնի «Հեյդարի» մոտիվից, որի համար հայտնում եմ իմ եղբայրական և խորին շնորհակալությունը։ Դահլիճը թնդում էր ծափահարություններից, որը վերածվեց օվացիայի։ Սպենդիարյանը բեմից դահլիճ իջավ, գրկեց առաջին շարքում նստած կույր երաժշտագետին, իսկ ներկաները դեռ շարունակում էին բուռն ծափահարությունները։ Համերգը կրկնվեց հաջորդ օրը Պոլիգոնի հազարավոր որբերի համար, որբանոցների ընդհանուր տնօրեն Միստր Բիչի առաջարկությամբ։ Հաջորդ առավոտյան արտադպրոցական աշխատանքներին ծառայող ընդարձակ սրահը շինարարական հրապարակի էր վերածված։ Դիրիժորի պատվանդանն արդեն պատրաստ էր։ Բարձր դասարանի աշակերտներից մի խումբ մեկնեց Ախուրյան գետի հովիտը դաշտային ծաղիկներ բերելու։ Սիմֆոնիկ նվագախմբի բոլոր անդամներին Պոլիգոն փոխադրելու համար ավտոմեքենաները քաղաք էին մեկնել պայմանավորված ժամին։ Համերգը սկսվեց ժամը 17-ին։ Մի առանձնահատուկ ջերմ մթնոլորտ էր ստեղծված։ Ողջ դահլիճը քարացած ու լուռ ապրում էր երկու հանճարների ստեղծագործությունների դյութական հնչյուններով։ Այդ փոքրամարմին նիհար ու ակնոցավոր կախարդը գերել էր ողջ դահլիճը իր ձեռքի մոգական ուժ ունեցող փայտիկով։ Մեծ կոմպոզիտորը քաջ գիտեր, որ իր կենարար մեղեդիների թովիչ շնչով ուզվել ու տրոփում են արյան բաղնիքից մազապուրց եղած զրկանքի ու տառապանքի քարուղիները կտրած ծնողազուրկ, բայց հոգով հարուստ մի քանի հազար որբերի սրտերը։ Դա անցյալ դարձած վշտամած օրերի և այս պահի հոգետով մեղեդու իրար պարուրված ապրումների ֆինալն էր։ Համերգը ավարտված էր։ Ալեքսանդր Սպենդիարյանը թաղված էր դաշտային ծաղիկների մեջ։ Սրահից մինչև Միստր Բիչի առանձնատունը խճուղու երկու կողմերում շարք կանգնած հազարավոր որբեր հրաժեշտ էին տալիս թանկագին հյուրերին։ Թվում է, թե այս ամենը հեքիաթ էր, անհաս ու անվերադարձ։